Ընդհանրապես փոքր ժամանակներից ես զբաղվել եմ ճանապարհությամբ, туриզմով։ Իմ եկեղեցիներին ես ձգել բոլոր էքստրեմալ սպորտաձևերը։ Իսկ յախտինգը դա էքստրեմալ սպորտաձևերից ամենա երևի էքստրեմալն է։ Բայց բացի էքստրեմալից նա նաև անվտանգն է։ Կարելի է այդպես ասել, եթե բոլոր նորմաները պահպանում են յախտինգում, դա փաստորեն շատ անվտանգ սպորտաձև է և շատ հաճելի։ Ну, я просто сказал, да, Артем Хаястан, я это сад не имею, Тарацель, виндсерфинг, а если Арагаста на войне тахтака. Я сюда пульвечу Диранов, если еще он лайкел, ворпес Артем Соулу, если ворпес Усусич, и ворпес Чамбали Пет, виндсерфинг Усусман Текумов, то Чамбали Политехникум Бацвес. Я в Хорат Садрамеч, а по Хетагам, я в Хаястане Вакакали Марзич, спорт и ворпет, я в Алиево. И как Хорат, я в Алиево, я в Алиево, Եվ մի ժամանակ այդ անցման շրջանում, երբ որ հանրապետությունը նոր ստեղծվում էր, այդ շրջանում այդ սպորտաձևը մեռավ մեզ մոտ, քանի որ կապված էր նախկին սովետական միության հետ։ Բայց հիմա նոր սկսում է վերածնունդ ապրել, եւ դա վերածնունդը սկսում է նորից մեր Պոլիտեխնիկ ինստիտուտի ճամբարից, յախտ ակումբից։ Նու եթե ամառը զբաղվում ես ջրի վրա նավավարությամբ, Արագաստան նավային, Тут замера чест зум тонел да вот этим раньше джаном Арагастов Севаном чест вари Арагастов чест вари есть стипац Артенс Баумес Навашина Рутсамп модель Авольмап вот ну и эффект ну не а сам здесь вот ин самар у нас а спеша сейчас самар же у нас калоту мес это спорт а зева это калоту арну мес драми джезов патрастелов нави модель ну шеши меч модель патрастел да ми огоцуна вот авели барте канстей конкрет этот модель патрастел я сам тридцать барт огоцуна Եվ ավելի յուրահատուկ է։ Այս տարբեր ձևեր, մեթոդներ կան, որոնք յուրահատուկ կլինեն միայն կոնկրետ վարպետին։ Ինձ դուր եկավ այդ ձևը, ես ընտրեցի իմ ուղությունը, եւ հետո պարզվեց, որ դա շատ յուրահատուկ եւ կոնկրետ ուղություն է հիմա։ Ես ուղղակի տեսա մի անգամ այդ շշի մեջին նավը եւ որոշեցի ինքս պատրաստել։ Առաջին նավը իհարկե շատ անհաջող էր, բայց հետագայում ես էլ նավերի ճիշտ պաշտոններ եմ դեռ կառուցել տեխնոլոգիան մշակելուց հետո։ Եվ արդեն ունեցա կոնկրետ տեխնոլոգիա նավերի պատրաստման, եւ այդ տեխնոլոգիան դարավ միայն եւ միայն իմը, այս իմ ձևով ես էի պատրաստել այդ նավերը, եւ հետո դուրս եկա, որ այդ ձևը շատ ավելի ռացիոնալ եւ հիանալ շատ լավ որակով նավեր պատրաստելու ձև է, ես այն սկսեցի խորացնել։ Քանի գնում էր նավի կառուցվածքը շշի մեջ բարթանում էր տարբեր մանիպուլյատորների շնորհիվ։ Ну, это малипулятор, это не пять часов по тросту. И это нава нерсум, что сейчас он по тросту идут. И вершина кантески берут все это, сад мец хочу кестану. Да, ну и банан, что нава варестов. Это аж хотя бы сад неартаин лалуме по ханчу. Сад. Ярке вошми кохкиц, вошми дзайн, вошми пан петка хангари. То есть петка нервирует инкет. Хангист вичаком линес. Анкомантаникум вошми проблем че петка лини. Капфац սոցիալական ինչ-որ որևէ հարցերի հետ լրիվ հանգիստ վիճակում պետք է նավը սկսել պատրաստել։ Կողքից ոչ մի խանգարող հանգամանք չպետք է լինի, որովհետև բացի նրանից, որ շարժումներն են ազդում, ձերքի շարժումները, որովհետև շատ միկրոսկոպիկ դետալներ հետ գործ ունես, որոնք սոսնձվում են շշի ներսում, բացի նրանից դու պետք է հոգեպես էլ պատրաստ լինես դա կառուցելու։ Այսինքն դու պետք է ամբողջովին հանգիստ եւ նվիրվես միայն այդ նավին, դու պատկերացրես այդ նավը ծովում, պատկերացրես այդ դետալով, ինչպես է դետալը աշխատել փոթորիկի կամ հանգիստ վիճակում նավի եւ այդ դետալը այդ ձևով կառուցես հենց այդ նավի վրա։ Ու ենթադրենք դա աստիճաններն են իրական վանտեր, այսպես ասած, որոնք կայմն են ձգում։ Այդ բոլորը դու պատկերացնում ես եւ հանգիստ վիճակում ես կառուցում։ Ոչ մի նյարդային լարում չպետք է լինի, չպետք է խանգարի քեզ։ Միջազգային փառատոններում կամ այն հիմնականում անցնում է համաշխարհային այդ եվրոպական ասոցիացիայի կազմակերպած կոնվենցիան, այսպես ասած, որտեղ երկու տարվա ամբողջ աշխատանքը իմի է բերվում, աշխարհում բոլոր երկրների պատրաստված նավերի, եւ այնտեղ շատ բազմազան են, կոնտինգենտը շատ բազմազան է, Լոնդոնում 2000 թվականին մասնակցում էր 250-ից 300 հոգի, որոնց մեջ երևի 50-60 հոգին կանայք էին։ Կանայքեր են պատրաստում, եւ կանայքել ինձ տեխնոլոգիան բոլորները, ինձ յուրաքանչյուր անձ, որը պատրաստում է նավը շշի մեջ, նա իր տեխնոլոգիան ունի։ Ինչպես եւ յուրաքանչյուր անձ, որը պատրաստում է կամ նկարիչ է, կամ նկարիչի յուրահատուկ ձեռքն ունի եւ յուրահատուկ ձևը ունի նկարելու, գրողը յուրահատուկ ոճը ունի։ Նույն ձևով մեր մանրակերտիչները,
naveri manakertsin unen irens voce irens zeve ev bolorine tarber en tvum e arachiatskis te navere nuin zevi kangnats en shesheri mech nuin tipi en bats ete ushadir nael masnagetiren motenal hartsin shat hangis ka tarberutyun zgatsume im navere shat shat mes tarberutyun nein mus navere et mus masnagetneri patrastat naveri amat votev yes voch meket chem shpve yes pastoren aranzin inchor mekusatsvas mi shrjan vor ekoch mi hayastan Եթե կարոցել եմ իմ ձևով իմ նավերը, որոնք դուրս բերելով եվրոպական ասպարես, ստացվեց, որ ոչ մեկի նման չէ և շատ մեծ տարբերություն է իմ նավերը և նրանց նավերի մեջ։ Նրանց նավերը բոլորը մեկը մյուսին նման էին, հիշեցնում են իրեր, և բայց իհարկե տարբերություն կար, ոճի, ձևի, կառուցվածքի, նույն նավը, օրինակ 2004 թվականի կոնվենցիայի ժամանակ, ուրեմն տրված էր պատրաստել միայն մի նավ, մի ձևի նավ, մի տիպի, դա կոչվում էր Մեթյու նավներ, Ջոն Կաբոտի Մեթյու նավներ, որը առաջին անգամ հասել է Կանադայի ափը 1496 թվականին, այս համարը Կոլումբոսի հետ միասին, նու պաստորեն մայր ցամաքը Ջոն Կաբոտն է հայտնաբերել, եթե այդպես կոպիտ վերցնենք, որը բայց այդքան պատմության մեջ հայտնի չի, բայց անգլիացիք շատ պաշտում են, այդ նավը կա իրենց մոտ, և նրանք այդ կոնվենցիան նվիրեցին այդ նավին։ Եվ բոլորը այդ նավն էին պատրաստել, 300 հոգի մարդ պատրաստել հենց կոնկրետ այդ նավը, որոնք բերել են այդեղ ի ժյուրի անդամներին։ Ես իհարկե այդ կոնվենցիային 2002 թվականի կների կոնվենցիային, եթե 2 տարին մեկ էր ելում, ես այդ կոնվենցիան չմասնակցեցի, բայց ուղարկեցի իմ նավի նկարը, այդ նկարով արդեն նրանք որոշեցին, որ եթե ես մասնակցեի նա առաջին է գրավելու, որովհետև հաջորդ 2004 թվականի ես այդ նույն նավը ուղարկեցի արդեն այլ թեմատիկայով կոնվենցիային, որ այդ նավը գրավեց առաջի տեղ, առաջի մրցանակը ստացավ, բայց հարցն ինչու՞ էր, ես նկարներով ծանոթացա բոլոր տված այդ նավերի, նույն նավն էր պատրաստած, բայց իհարկե 300 աշխատանքն էլ տարբեր էին, նավա մոդելային սպորտ գոյություն ունի, որտեղ այդ նավի մոդելը պատրաստում է և նա ինչ-որ տարածք է անցնում, այդ տարածքը ինչպես են անցնում, ինչ արագությամբ, ինչ ձևով, դա ինձ կախված նրանք հաղթում են կամ պարտվում են, մեր մոտ Հրաչյան, մեր Պոլիտեխնիկ ինստիտուտից ես ճանաչում եմ իրեն, նավամոդելային սպորտի աշխարհի չեմպիոնը, բայց նրանց մոտ լրիվ ուրիշ ձև է, այնտեղ նավի այդպես ասած անցումային, անցողական հատկություններն են, ինչպես են անցնում, ինչպես է տարածությունը անցնում, մեզ մոտ լրիվ ուրիշ է, նավը ինքը կարող է լողացող չլինի, որտեղ նա պատճեն այն հին նավի, բայց նա անպայման պետք է արտացոլ այդ նավի բոլոր ճիշտ հատկանիշները, և նա ժյուրին երկու տեսանկյունից է նայում, առաջինը արվեստի կողմից, որպես արվեստի գործ, ինչպիսի նշանակություն նա ունի, և որպես բիզնես կողմից, այսինքն նու արվեստի կողմից հասկանալի է, և որպես նավամոդելային տեսանկյունից, ինչպես է պատրաստված, մեթոդիկան ինչպես, ինչպիսի նյութեր է օգտագործված, որպես արվեստի գործ դա մի գինն ունի, և որպես դրանք միասին համակցում են երկու արժեքները, և տալիս են ինչ-որ միավորներ պատրաստած նավին, ու մոտավորի բարձր միավորները նա էլ հաղթում է, 200-300 բաների մեջ իմ նավը առաջի տեղ գրավեց, երկրորդ ուղարկած նավը երկրորդ տեղ գրավեց, այնպես առաջի երկու տեղը եկան Հայաստան, բայց ես այդ որպեսի, որ տեղ գրավի ես չէի կասկացում, որտև այդ մեթոդիկաները, որ ես եմ օգտագործում, շատ մոտ են բնական նավի պատրաստման ձևին։ Ընդհանրապես մարդկային հատկությունների մեջ այսպիսի բան կա, եթե մի բանով երկար ժամանակ զբաղվում ես, նա կարող է ձանձրացնի, եթե սկսում ես խորանալ, նա չի ձանձրացնի, իհարկե, նա ինչքան խորանաս, այնքան ավելի հետաքրքիր բաներ ես, այնքան հետաքրքիր անկյուններ ես գտնում, այնքան հետաքրքիր ճանապարհներ ես գտնում այդ զբաղմունքի մեջ, բայց ես սիրում եմ զբաղմունքը ընդհանրապես բևեռային, տարբեր բևեռների զբաղմունքներով զբաղվել, օրինակ ինձ հետաքրքրում է տուրիզմը, դա իր տեղն ունի, Արագաստանավային մարզաձևը իր հայճիկն ունի, տուրիզմի հետ միասին նրանք էքստրեմալ ձևեր են, նավամոդելային մարզաձևը, դա մարզաձև դժվար է ասել, դա արվեստի ճյուղերից մեկն է, դա նույնպես իր հաճույքն ունի, ֆուտբոլ խաղալը, դա իհարկե մեծագույն հաճույք է, ես ֆուտբոլին մոտենում եմ որպես փիլիսոփայերեն, դա վասկ չի, որտեղ մեր մեծ մասի ֆուտբոլիստները հենց որպես վասկ են ընկալում, դա դրա համար մեր ֆուտբոլը լավ չի զարգանում, և մարզիչներն էլ աստվածնավոր մի քիչ հասկանան, որ դա վասկ չի, որ դա միայն ֆիզիկան պատասխան, դա հոգեկան պատասխանատվություն է, դա մարդիկ պետք է հոգեպես ընկալեն այդ սպորտաձևը, որպեսզի կարողանան հասկանալ, և որպեսզի դառնան հասնեն բարձր մակարդակ, ընդհանրապես ցանկացած բան
petca hasnel barcel macarda că mi-an hokekan apumneri miciotsov. Nor heto anstel fizikakanin, nor heto anstel taktikakan am nekatarumeri. Yes futbol etpes e mekanu. Futbol e inch amar da miat filosofiatsuni mi arvest e. Da arvesti gorts e. Chka etpesi zhamanak vorpesi mart kangni yev ir nu arvestov ch'es bavvi. Yev entanapes yes chem gatum. Chka etpesi mart vor arvestov entanapes ch'es bavvi. Vortev chi karogh yete shnchogh yev aporogh mart araratsa na ir mech arvest ch'unena. Da etpesi ban goyutyun ch'uni. Ancamena copit martas panimeș, vor pice ciușen tali pe care să te însam, ci cine met martcum pe care motiv chestia nu vor pice hascan de însoche cana. Dar ans meci artan alvesti panel can. Într-o sens zaro dișnerit. Tervatan. Dar an caro gen dael, etare Picasso în care vor mecanic mochi chen hascan, ba cine cam hascan alte. Eu dani sa ciuc stanal. Dar an caro gen cartal. Șat hasarac. Շատ պրիմիտիվ երիտասարդ մետ քրող որը պատմականն է դու եթե Ժյուլ Վերնը որը գրել է հիմնականում երիտասարդան ամբար շատ հետաքրքիր պատմություններ են արշավախներ են եւ այլ եւ նա դրանից այնպեսի հաճույք ստանա то есть ինքը ընկալի այդ արվեստը որ բայց ինքը դինելով նաեւ ընդանենք շատ կոպիտ եւ մարտահրավեր եւ այլ ուրեմն ասեմ ցանկացած մարդու մեջ արվեստը կա նստած նա կարող բայց կարող արտահայտվի տարբեր ձևով կարող արտահայտվի լսողությամբ, երկով, ձերքով, արվեստով, վասկով, ֆուտբոլով, սպորտաձևերով, թեկուզ, այլ արվեստ։ Ես գտնում եմ, որպեսզի այն մարդիկ, որոնք ունեն զբաղմունք ունեն, չէ մի բանով զբաղվում են, կապ չունի, գիտեմ, մարդ անգամ կարող է ինքը աշխատանքին այնքան նվիրված լինի, որ դա իր համար լինի արվեստ, աշխատանքն էլ արվեստ, այս աշխատանքի ձևը, ինչպես է ինքը մոտենում, իր մեթոդիկան է դնում, իր հոգին դնում այդ աշխատանքի մեջ, դա էլ արվեստ։ Ընդհանրապես ցանկացած գործի մեջ, եթե մարդ զբաղվում է, պետք է իր հոգին դնի։ Տղամարդու հասկացողությունը ընկալում եմ այսպես, դա այն, որ ասում են ծար պետք է տնգի, չգիտեմ ինչու, դա բան ունա, դա շատ սիմվոլիկ ասած մի բառ է, որը ոչ մեկին, բոլորը էլ ընթացքում այդ բոլոր բաներն էլ անում են, բոլոր տղամարդիկ, բայց ես չեմ զատում տղամարդուն կնոջը, նրանք կինը և տղամարդը երկուսն էլ կյանքում ունեն այդ նույն բաները անելու դիրք։ Ձիրք։ Ինչ եք մենք միայն ասում տղամարդը, իսկ կանեք այդքան կին կա, որոնք առանց տղամարդու են, այսպես ասած, դաշտերում ունեցած երեխաները, նրանք էլ են կառուցում, ծառ են տնկում, նրանք էլ են տուն կառուցում, նրանք էլ ամեն նույն բանը կանում են։ Այստեղ մարդկային ֆակտորն է աշխատում։ Ինչ չէ այնքան հավատում աստղերին, բայց դու ինձ հույս տվեցիր, դու ինձ ասացիր, որ իմ աստղն երկնում, հայրում իսկ մնացած բարեցին, նավի մեջ կանգնած այս մութ գիշերում, նայում երկնքին հույսով, բազում նրանց մեջ ես իմ աստղն եմ փնտրում, որ ինձ է շոյում իր լույսով, իմ աստղը երկնում, աչքով է տալիս, ընկնում է ընկնում, երբ աստղը ընկնում, ասում են մարդիկ, որ բախտն է բերում, եվ այն ինչ անցավ մաքուր կողքում, լինում է լինում, ու քո երազներ շուտով իրական են դառնում։ Ծովում փոթորիկ արագացն է ուրճում, դժված խելահեղ ալիքներ, քամին կայմի շուրջ իր երգն է երգում, շպրտում է դեմքիս կաթիլներ, ծով ու երկինք խառնվել են իրար, կարծես դժողքի երախում, բայց արագ մի փայլ դեմքիս է խփում, աստղի փայլն ու չի հեռանում, իմ աստղ բախտի ընկալ բարձրացիր, նորից երկնքում, ու թող ոչ մի ամկեսը ծածկի կարոտ իմ հոգում, ինչքան էլ որ ես լինեմ խորտակված կյանքի դժողքում, փոթորկից հետո թող ցոլքը տեսնեմ հատակում, իմ աստղ երկնում, աչքով է տալիս, ընկնում է ընկնում, երբ աստղը ընկնում, ասում են մարդիկ, որ բախտն է բերում, եվ այն ինչ անցավ մաքուր կողքում, լինում է լինում, ու քո երազներ շուտով իրական են դառնում, ու քո երազներ շուտով իրական են դառնում.
Thank you.